հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեծարգո վարչապետ, արդեն շուրջ 6 ամիս է, ինչ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը կառավարում է մի կլան, որի ղեկավարը կամ ինչպես շատերն են ճանաչում, Վարդանիկը կամ համայնքային բրուշատկաներ գողացողի, ըստ մեղադրանքի համայնքային բրուշատկաներ գողացողի հայրը։ Այս ընթացքում այնքան է իրեն արդեն թույլ տվել արտահայտություններ, որոնցից մեկը, ինչպես հանրությունն է տեղյակ, վերջերս հրապարակային ազգադավ հայտարարություններ անելով կասկածի տակ դրեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Այս ընթացքում Գյումրի քաղաքում կատարվել են բազմաթիվ շինարարական աշխատանքներ և այդ աշխատանքների մեծամասնությունը կառավարության շնորհիվ է իրականացվել և հիմա կա մտավախություն, որ այս կլանի ղեկավարը և իր թիմը փորձելու է անել ամեն ինչ, որպեսզի այդ աշխատանքները վերագրվեն իրեն քաղաքական դիվիդենտներ շահելու նպատակով և այդ ամենը որպես ծառայություն մատուցելու օտարերկրյա որոշ ուժերի։ Պարոն վարչապետ, խնդրում եմ ձեր գնահատականը այս ամենի հետ կապված։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Սարուխանյան։ Նախ ասեմ, որ կառավարությունը և ես դրա հետ կապված հատուկ հանձնարարական եմ տվել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին, որովհետև ինչ որ քննարկումներ կան այդ թեմայով, Գյումրիում իր բոլոր ծրագրերը շարունակելու է և ընդհակառակը մենք, այսինքն, չեմ էլ ուզում ասեմ նոր ծրագրեր ենք անելու, որովհետև մենք սենց թե նենց նոր ծրագրեր անելու ենք և Գյումրիում և մնացած բոլոր տեղերում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած շրջանակի կողմից արվող հայտարարություններին, ես կարծում եմ, նախ կարծում եմ այդ հայտարարություններին առաջինը գյումրեցիները պետք է գնահատական տան, որովհետև դա շատ կարևոր է։ Եվ երկրորդը, մյուսները նույնպես գնահատական պիտի տան և մենք բոլորս պետք է գնահատական տանք։ Ես կարծում եմ, որ նման Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ հայտարարություններ անողներին մենք պետք է ուղղակի դուրս շպրտենք քաղաքական և հանրային դաշտից։ Ինչպես քաղաքական մեթոդներով և բոլոր այն մեթոդներով, որոնք կարելի է կիրառելի է ժողովրդավարական երկրում, և ես համոզված եմ, որ դա տեղի կունենա, որովհետև ես կարծում եմ, որ ընտրությունների արդյունքների հետ կապված էլ մենք խնդիր ունենք, բայց էլ եմ ասում, մենք գիտենք, որ այնտեղ ընտրակաշառք է բաժանվել և դա էլի հարցը ես Եվրոպայի խորհրդում իմ ունեցած ելույթում էլ ասացի, որ սա ժողովրդավարական չափանիշներից, խնդիրներից մեկն է, և մենք պետք է մեխանիզմներ ունենանք հետագայում նման դեպքերը բացառելու համար, որ մարդիկ ընտրակաշառք բաժանելով այդպես և վերջում էլ ըստ էության թյուրիմացաբար դառնան, հասնեն այդ կարգավիճակին, բայց ես կարծում եմ, որ դա թյուրիմացություն է, որը հընթացս կշտկվի։